Մղչյան, Եվրասիական տնտեսական միության անդամակցելուց հետո ինչ որ մարտահրավերներ տեսնում եք Հայաստանի արտադրողների եւ արտահանողների համար? Իհարկե, տեսնում եմ, շատ մեծ մարտահրավեր եմ տեսնում, նամանավանդ այսօրվա այս իրավիճակը, որ Ռուսաստանում շատ մեծ արժեքազրկ գվում է դեղի ունենում իրենց ազգային փոխարժեքը եւ այստեղ մինչեւ Մաքսային միության սկսելը, Եվրասիական միության սկսելը, մենք արդեն իսկ ունենք պրոբլեմներ մեր նախկին պայմանավորվածություններով, ահա որ մեծ անգում կա, արդահանման անգում կա, եւ որը մենք չենք կարող ասել այսօր ինչի կարող է բերել։ Մեր հույսը դա է, որ այս բնականոն Թրամի արժեքազրկումը գբերի մի քիչ այդ իրավիճակի թեթևացմանը, իմ անձնական կարծիքն է սա։ Այսինքն արտադրության եւ արտահանման զարգացման։ Այո, այո, որովհետեւ այսօր տեսեք ենք մեր մոտ հակառակ պրոցեսներ տեղի ունենում, եթե ռուսական ռուբլին լիներ գայուն իրավիճակով, չարժեքազրկվեր այսքան, մեր համար լավ էր, բայց այս դեպքում, երբ որ նա արժեքազրկվում է եւ մենք ենք արժեքազրկվում, այստեղ իրավիճակը բոլորովին փոխվում է եւ նոր խաղավիճակ է ստեղծվում, ես չեմ կարող ասել սա մինչեւ ուր կգնա, մինչեւ որ սահմանը կգնա, բայց ենթադրում եմ, որ մենք տեսել ենք սա, մենք մինչեւ 600 տրամանոց դոլարը հիշում ենք եւ ես կարծում եմ, որ մենք 550-ից 600 շեմին կգնանք այս մեր բնական Ես ժամանակահատվածը ճիշտ ասած դժվարանում եմ ասելու, բայց մոտակա շաբաթներում մենք որոշակի փոփոխություններ կտեսնենք։ Այսինքն հիմա որ 436-40 դրամ է, մինչև տարեվերջ կարող ավելի շատ հանգանալ։ Իհարկե, իհարկե պիտի տանգանա։ Ինչ կարծիք կանխատեսման ինչքան կդառնա։ Ես դժվարանում եմ այդպեսի կանխատեսումներ անել, որովհետև ես ինքս ֆինանսիստ չեմ, բայց ընդհանուր շուկան նայելով եւ փորփրելով իրականությունները, այսօր մեր մոտ շատ տասական ծևով դեվալյուացիա է դեղի ունենում, որը միգուցե կարող է մինչև 500 բերի տարվա վերջ։ Այդպիսի կտրուկ թանկացում մինչև տարվա վերջ։ Իհարկե, որովհետև այսօր շատ մեծ հագարակ գործողություններ է տեղի ունենում, այդ գործողությունները առաջին հերթին ազդում են, որ պանիկա է ստեղծվել, այդ պանիկայի ժամանակ ամեն մարդ ուզում է իր թեկուզ ունեցած ճնճին դրամը դոլարի արդարժույթի վերածել, եւ այդ պանիկան դիֆիցիտ է առաջացրել, եւ քանի որ, այո, եւ խնդիրը որտեղից է գալիս, դեսեք, այսօր մեկ ամիս առաջ մեր մոտ գալիս էին մեր, այսպես ասած, խոպանչիները Ռուսաստանից աշխատած, եւ դրանցից մեծամասնությունը ընդեղ, երբ որ դոլարի կուրսը նորմալ էր, դոլար էին առնում բերում իրանց հետ, իրանց ավելի ձեռնադու էր դոլար բերել, եւ այդ մեր տրանսֆերների հաշվին եւ նրանց բերած գումարների հաշվին բավականին մեծ հոսք էր ապահովում դոլարի, իսկական դոլարի, այսպես ասած, շոշափող դոլարի։ Իսկ այսօր այդ դեղի չունեցավ, այսօր Ռուսաստանից այդ մարդիկ աշխատել են եկել են եւ նստած լացում են, իրանց աշխատանքի 30-40% ճանապարհին արդեն գործրել են այդ ռուսական արժեքազրկումով, դա էլ ապերում է իրավիճակին։ Սա նորից եմ ասում, ես տնտեսագետ չեմ, սա իմ անձնական անալիզներն է, իմ Հասկան, դուք հիշում եք ըստ երևույթին, որ 2009 թվականին դրամը նորից կտրուկ արժե զրկվեց եւ 1 դոլար 300 դրամից հասավ մինչեւ 380, հետո 400 դրամ։ Այդ ընթացքում Հայաստանում թե արտադրությունը, թե արտահանումը առանձնապես զարգացում չապրեց։ Ինչ երաշխիքներ կան, որ հիմա արժևորումից դոլարի կամ դրամի արժե զրկումից այդ ոլորտները նորից կզարգանան։ Տեսեք, այդ քայլը, որը դեղի ունեցավ 2009 թվականի մարտին, եթե չեմ սխալվում, դա հադուկ մշակված քայլ է, այսօրվա քայլը դա մեզանից կախված չի, մեր տնտեսվարող կամ այսպես ասած իշխանավորներից կախված չի, սա բնականոն ընթացք է, որը տնտեսական տերմինոլոգիայով կոչվում է դեֆոլտ, սա դրամի դեֆոլտ է, սա կլասիկ դեֆոլտ է դեղի ունենում մեր դրամի արժեքազրկում, եւ սկզբնական շրջանում սա շատ վատ բանի կբերի այն առումով, որ ժողովուրդը գմնա ինքը միայնակ իր թանկացած քների առաջ, որովհետև մեր աբրանքների 90% ներմուծված աբրանքները եւ արդարժույթով գտնվում, իսկ դրանից հետո ամենա ցավալին դա կլինի, որ այսօր մենք այդքանալ մեծ արդահանող երկիր չենք, որ այդ մեր արդահանման ցավալներով մեր ժողովուրդը բահենք, սա է ամբողջ հարցը։ Ուրեմն իմ ցանկությունը դա է, որ պետությունը խառնվի այսօր այս
ընթացքին եւ ամեն ցեվ կենտրոնական բանկը պետք է փորձի այս պրոցեսը տանդաղացնել եւ այս պրոցեսի այո այո որովհետեւ ժողովուրդը չի կարող այս հարվածին թիմանալ որովհետեւ տեսեք մենք նոր դարբաշեմին ենք ես ինքս արդատրող եմ ինքս այսօր երբ որ իմ ապրանքը վաճառում եմ իմ վաճառած ապրանքը հաշվարկած է եղել 350 դրամ կուրսով Տեսեք, ինչքան ժամանակ ենք 400-ի շեմից դուրս ենք եկել, բայց ես 350-ով այն ժամանակ հաշվարկեմ, ամեն մարդ ամեն օր կալկուլացիա չի անում, մի անգամ անում, այ եւ աշխատում է դրանով։ Իսկ ես այսօր հաշվում հսկայական վնասներ եմ անում։ Իմ վաճառած ապրանքի փոխարեն ես այդ արժույթը չեմ կարողանում առնել։ Բարձե որ ես այդպես երկար չեմ կարող շարունակել եւ իմ նման շատերը ինքնաբերաբար ապրանքի թանկացում դեղի բին ունենա։ Եվ այդ ապրանքի թանկացումը բերելու է մեր ժողովրդի աղքատացման, մեր կենսամակարդակի ցածրացման։ Դրա համար ես կոչ եմ անում իմ կողմից բոլոր այն մարդկանց, որոնք ունեն լծակներ ազդելու այս պրոցեսի տանդաղեցման համար, թող անպայման տանդաղեցեն, որտեղ սա դանում է ահավոր վատ իրավիճակի։ Կարո՞ղ եք պատճառները ասել դրամի արժեքը։ Նախ դարաձաշրջանի իրավիճակն է, այսինքն այսօր Ռուսաստանի հանդեպ պատիժները, որոնք տեղի են ունենում, երկրորդը մեր իսկ երկրի տնտեսական իրավիճակն է, որը չի փայլում իր Տեսեք, հասարակ մի բան այսօր հավաքվել ենք նրա համար, որ 10%-ով գրջատվել է մեր արդահանումները։ Այդ հենց այդ արդահանումը ինչի է բերում։ Այդ արդահանումը բերում է դրսից վալյուտա, դրսից բերում է արդարժույթ։ Եթե որ այդ տնտեսական առումով որ գրջատվում են դրանք, ինքնաբերաբար պրոբլեմ ունենք, այսինքն։ Այսինքն մենք այդ պրոբլեմը ունեինք նույն նախկին վարչապետի ժամանակ եւ կառավարություն փոխվեց, քանի որ այդ տնտեսական աճը չէին կարողանում ապահովել եւ ոչ մի հարց չլուծվեց մինչեւ այսօր եւ չի կարող լուծվել, որտեւ իմ կարծիքով արդեն իրավիճակը անհասկելի է։ Բավական անհասկելի է տնտեսական վիճակը, դրա համար էլ այսպես սահելով գնում է դրամը։ Պետք է դեմն առնեն։ Պետք է ամեն դեր դեմն առնեն։ Սա իմ անձնական կարծիքս է եւ ես ոչ մեկի հանդեպ, ասենք, անձնական խնդիր չունեմ, որ անձերի չեմ մեղադրում, ես ամեն ինչի մեջ ուղղակի նորից ասացում եմ, սա կլասիկ դեֆոլտի է գնում։ Նույնիսկ մի 6-7 ամիս առաջ ես կարող եմ ասել, որ մի հայտնի տնտեսագետի հետ եմ հանդիպել համաշխարհային դեմքի հետ, որ ուսումնասիրելով մեր կենտրոնական բանկի հայտարարած նիշերը, ինձ ասեց, որ մինչև այս տարվա մեջ լինելու է դա ասեց։ Եվ ես այսօր այդ մարդու ասացները տեսնում եմ իմ աչքով։